Խաղաղություն մեզ միացածներին, Կիրոջ ողորմությամբ այսօր կրկին հնարավորություն ունենք հանդիպելու, եւ ես ուզում եմ, որպեսզի այսօրվա մեր պաշտամունքը, որ ավելի շատ հորդորի կնմանի եւ այս քարոզների ամբողջ բովանդակությունը մեր բոլորի համար Աստծո խոսքից հորդորներ կհնչեն, մասնավորապես մեր օրերի այս ծանր, այս դժվար ժամանակների մեջ պետք է մեր հայացքը ուղենք Աստծո խոսքին տեսնելու համար, թե Աստծո խոսքը ինչ է ասում մեր ժամանակների համար եւ թե ինչպես մենք պետք է մեզ դրսեւորենք։ Հոգեոր կյանքի մեջ կան տարբեր ժամանակներ, սկսած այն պահից, երբ մարդու սիրտը խանդավառ կերպով ընդունել է Աստծո խոսքը եւ մարդը վերստին ծնվել է, Աստված նաեւ այցելություն է անում եւ Սուրբ Հոգով է մկրտում մարդուն, իհարկե նման անձնավորությունը երանելի վիճակ է ապրում։ Այդպիսի երանելի վիճակը մի որոշ շրջան մարդու հոգևոր աճի համար նպաստավոր պայմաններ է ստեղծում Աստված, որպեսզի մարդը շարունակաբար սնվի Աստծո ուրախությունից, խաղաղությունից եւ նրա սրբությունից։ Սակայն երբ ուշադրություն ենք դարձնում հոգևոր հասակներին, ապա կան նաեւ այնպիսի ժամանակներ ու հասակներ, որում պետք է անձնավորությունը փորձվելով առաջ շարժվի։ Սուրբ գիրքը մեզ սովորեցնում է այն մասին, որ Աստված իրեն հավատացած ժողովրդին բազում խոսմունքներ է տվել, եւ այդ բազում խոսմունքները հավատացյալի հոգեոր կյանքի մեջ հաջողակ, առողջ եւ նաեւ հաղթական լինելու համար է։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր ապրած կյանքի մեջ երբեք չտկարացավ, երբեք չթուլացավ, երբեք չհոգնեց։ Նա Հայր Աստծո առաջ գնաց մի ճանապարհով, գնաց մի ընթացքով, որով նաև մեզ համար հնարավորություն ընձեռեց, որպեսզի մենք էլ կարողանանք նույն ճանապարհին հետևելով բարձրալի արդյունքին հասնենք։ Ինչպես որ Տեր Հիսուս Քրիստոսը, ինչպես կարդում ենք Մատթեոս 28-րդ գլխում, նրա մասին գրված է, որ համբարձվելուց առաջ Տերը իր աշակերտներին իր շուրջն էր հավաքել եւ վերջին պատգամները տվավ եւ գնաց երկինք։ Մատթեոս 28-րդ գլխի 14-րդ խոսքում լսում ենք. «Ամեն իշխանություն ինձի տրվեցավ, երկնքում եմ եւ երկրումս»։ Աստծո խոսքն ասում է, որ Տեր Հիսուսը, երբ որ համբարձվեց երկինք, Հայր Աստված նրան մի անուն շնորեց, որ ամեն անունից բարձր էր, ամեն անունից բարձր էր։ Եվ այստեղ մենք լսում ենք, որ Տեր Հիսուսն արդեն ասում է այդ մասին, որ ամեն իշխանություն իրեն է տրվել, երկնքում եւ երկրի վրա, երկրի մեջ կամ էլ երկրումս։ Շատ հավատացյալներ այս խոսքերին նայում են եւ շատ հպանցիկ անցնում հաճախ։ Մինչդեռ այս խոսքերի մեջ մեր հոգեոր կյանքի համար բազմաթիվ օրհնություններ կան թաքնված։ Եվ մենք պետք է այսօր այդ օրհնություններին հաղորդ լինենք։ Ինչպես տեսնում ենք, Հիսուս Քրիստոսը ինքը մեծ ուրախությամբ իր աշակերտներին միջև խաչելությունն ասում էր, որ մի մկրտություն ունի մկրտվելու և որքան է փափագում, որ այդ մկրտությունը տեղի ունեցած լինի։ Եվ այդ մկրտությունը մենք գիտենք Աստծո խոսքի համաձայն, որ նա Տեր Հիսուսը իր խաչի զոհաբերությամբ, խաչի մահով պարտության մատնեց սատանային, նրա ձեռքից վերցրեց դժոխքի և մահվան բանալիները, և այլևս նրան, այսինքն Հիսուս Քրիստոսին հետևորդների համար, նա ճանապարհ հարթեց, որպեսզի քրիստոնյան կարողանա անվաղ և աներկյուղ Տիրոջը պաշտել։ Նոր գտակարանի մեջ Հովհաննեսի հայր Զաքարիան էլ, որը ինքը նույնպես մարգարեացավ իր զավակի ծնունդով և մարգարեացավ, թե նա ով պետք է լինի, միաժամանակ մենք իմանում ենք, որ մարգարության մեջ նաև այսպիսի խոսքեր ասվեց, որ աներկյուղ մենք մեր Տիրոջը երկրպագենք։ Այո, իսրայելացիները հռոմեական տիրապետության տակ այնքան էլ համարձակորեն չէին կարողանում երկրպագել իրենց Աստծուն, իրենց հայրերի Աստծուն։ Սակայն Տիրոջ այցելությամբ մեզ տրվեց հնարավորություն, որ մենք աներկյուղ երկրպագենք Աստծուն։ Եվ երբ որ Տեր Հիսուս Քրիստոսն իրեն հետևորդներին բազմաթիվ խոսմունքներ տվավ, համբարձվելուց առաջ ինքն ասում է այսպիսի խոսքեր.
Նախ վերևից ընթերցենք Մատթեոս Ավետարանի վերջին գլուխը 16-րդ խոսքից։ Բայց 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն սարը, որ Հիսուսը նրանց հրամայել էր։ Եվ երբ որ նրան տեսան, երկրպագություն արին նրան, բայց ոմանք երկմտեցին։ Ուրեմն երկրպագեցին Հիսուսին, ոմանք երկմտեցին, Հիսուսը մոտ գալով նրանց հետ խոսեց եւ ասեց. Ամեն իշխանություն ինձ տրվեցավ երկնքում ու երկրումս։ Այսօր պետք է մենք խոսենք սրա մասին։ Արդյոք հասկացել ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը ամեն իշխանությունն ունեցողն է։ Որովհետև երբ նայում ենք հավատացյալների կյանքին, շատ հաճախ հանկարծ տեսնում ենք, որ բավականին վախեր տագնապների եւ զանազան այլ մտահոգությունների մեջ են, հոգսերի մեջ են։ Եվ քանի որ Տերը սա ասում է, նպատակը նա չէ, որ ինքը ցույց տա, որ ամեն իշխանությունը ինքը կրում է իր մեջ եւ իր ձեռքերին է գտնվում ամեն շնչավորների կյանքը, այլ մենք էստեղ տեսնում ենք, որ նպատակը հաջորդ խոսքն է։ Երբ որ Տերը մի խոսք ասում է, մենք պիտի իմանանք, թե որն է շարժառիթը, նպատակը որն է։ Եվ ահա հաջորդ խոսքը բացահայտում է, թե ինչու է Տեր Հիսուսն ասում. Ամեն իշխանությունն ինձ տրվեցավ երկնքում ու երկրումս։ Որն է նպատակը, որ Տեր Հիսուսն այս խոսքերն ասում է։ Մենք ընթերցում ենք։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունովը, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի պահեն, եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Երբ այսօր նայում ես հավատացյալների կյանքին եւ առհասարակամացանցում շատերի քարոզներին, ուղղակի խղճում ես շատ քարոզիչներին եւ շատ հավատացյալներին, որոնք անընդհատ խոսում են ների մասին, անընդհատ խոսում են 666-ի մասին, դրոշմի մասին եւ ամենատարբեր տագնապալի լուրերով միմյանց կարծես ահաբեկվելու գործին են լծվել։ Մասնավորապես այդ համավարակի հետ կապված անընդհատ օր-օրի վրա տեղեկությունները ավելի ու ավելի են ծանրանում հավատացյալների ուղիների մեջ եւ նրանց ավելի հոգսաշատ կյանքն առանցայինել դարձնում են շատ տարապալի։ Ձեր այստեղ մենք ունենք խոսմունքներ եւ այստեղ պիտի երևա, թե մենք որքանով ենք իրապես ճշմարտապես հավատացյալներ։ Տեր Հիսուս Քրիստոսի աշակերտներ, որքանով ենք իրականում այդ աշակերտները կամ հավատացյալները։ Տերը ասում է, որ ամեն իշխանություն իրեն է տրված, երկնքում եւ երկրի վրա։ Նա խաչով արդեն պարտության է մատնել սատանային։ Նրա իշխանությունը թեպետ արդեն շուրջ 2000 տարի նորից շարունակվում է, բայց սատանայի հակառակորդի իշխանությունը լեգիտիմ չէ, իրավական չէ, նա շարունակում է իր անորեն ընթացքը։ Նա շարունակում է իր անորեն գործընթացը երկրի վրա։ Եվ դրա համար առավելագույնը սատապարտելի է։ Եվ երբ որ մենք նայում ենք, որ Տերն ասում է, որ իրենն է այդ ամբողջ իշխանությունը, որպես դրա հետևանք նա ասում է. ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք։ Այստեղ թաքնված է այն խորությունը, որ յուրաքանչյուր քրիստոնյա պիտի խորը հասկանա։ Քանի որ երկրի վրա է Հիսուսը իշխանություն ունի, նաև երկնքում, ես ունեմ նաև այդ հրամանը կատարելու, Տեր Հիսուսի հրամանը կատարելու այս պատգամը, որ Տերը ինքն ասել է. գնացեք եւ աշակերտեցեք։ Ինչու՞, մի վախեցեք։ Նա որ լեգիտիմ չէ իր իշխանությամբ, սատանային նրանից մի վախեցեք։ Գնացեք, ես ինչ ասել եմ դա արեք։ Գնացեք, աշակերտեցեք, գնացեք, քարոզեք։ Եվ ժառանգության մեջ մենք տեսնում ենք, որ Տերն ասում է աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր, Որդու, Սուրբ Հոգու անունովը, նրանց սովորեցնելով ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի։ Յուրաքանչյուր հավատացյալ պետք է ինքն իր մեջ հասկանա, որ սա ասում է իր Տերը, որ ինքը իսկապես իրավունք ունի վախենալու։ Եվ անգամ եթե երկրի վրա արգելում են, որ նա իր բերանը բանա եւ խոսի Քրիստոսի մասին, ինքը չպիտի լռի։ Երբ որ առաքյալներին սաստեցին քահանաները, իշխանավորները, թե այդ անունով այլևս մի քարոզեք, նրանք ասեցին. առավել Աստծուն հնազանդել պետք է, քան թե մարդկանց։
Երբեք առաջի դարի քրիստոնյաները չեն վախեցել աշխարհիկ իշխանություններից, որոնք միշտ իրենց հալածել են, նեղել են, նրանք շարունակել են ավետարանել։ Մասնավորապես Տերն ասում է. Ահա ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Արդյոք այս դժվարությունների մեջ դու զգում ես Աստծո ներկայությունը քեզ հետ։ Եթե Աստծո ներկայությունը քեզ հետ դու զգում ես, ուրեմն դու որևէ տագնապելու, որևէ վախենալու խնդիր չունես։ Միև այսօր մարդիկ փորձվում են։ Աստված թույլ է տվել, որպեսզի յուրաքանչյուրի հավատքը փորձվի, և սա արդարացի է, որովհետև Տերը հավատարիմներ է փնտրում։ Մենք կարդում ենք Հովանու ավետարանի առաջի գլխի 12-րդ խոսքը. Ես քայլ ուզում եմ ձեզ Սուրբ Գրքի այդ խոսմունքներին մոտեցնել, որպեսզի քննեք ձեր անձերը և տեսնեք. Արդյոք այսօր խաղաղություն կա ձեր մեջ, երկնքի արքայությունը ուտելիք խմելիք չի, արդարություն է, խաղաղություն է և ուրախություն է Սուրբ Հոգով։ Արդյոք հիմա այս վիճակները դուք ունեք, թե սրանք կորցրել եք։ Եթե սրանք կորցրել եք, ուրեմն այսօր ձեր ժամանակ ունեք ապաշխարելու և ձեր հավատքի տկարությունն ու թուլությունը բերելու Հիսուս Քրիստոսի խաչի պատվանդանիքով և ասելու, որ դուք ստանուլ եք տվել։ Դուք կարիք ունեք, որպեսզի ձերք բերեք Քրիստոսի հավատքը։ Ասեմ, ձեր Սուրբ Գիրքը մեզ ցույց է տալիս, որ մի քանի հավատքներ գոյություն ունեն։ Եվ ո՞ր հավատքն է, որ Աստված փնտրում է երկրի վրա։ Մարդու մեջ ինչպիսի հավատք է ինքը ուզում տեսնել։ Աստծո խոսքն ասում է. Աստծո հավատքն ունեցեք։ Հայտության գիրքն ասում է, որ Քրիստոսի հավատքը պահողներ պիտի լինենք մենք։ Հակառակորդն հատկապես ընկած է կրնկակող հետևելու նրանց, ովքեր Քրիստոսի հավատքն ունեն։ Եվ երբ որ Տեր Հիսուսն ասում է, մարդու որդին որ գա, հավատք կգտնի երկրի վրա, նա նկատի ուներ այն հավատքը, որ ինքը երկրի վրա ուներ, Քրիստոսի հավատքը։ Նա մեզ շնորել է մի հավատք, նա մեզ շնորել է մի ճանապարհ, մի ընթացք, որով գնացել են առաքյալները և առաքյալների աշակերտները, և այդպես շարունակաբար փոխանցվել է անզնուրացաբար աշակերտի կարգավիճակով Քրիստոսին հետևելու, մինչև մահ Հիսուսին դավանելու այս գործընթացը։ Եվ հենց սրանով է անցել եկեղեցին։ Քրիստոսի հարս եկեղեցին այսօր պատրաստվում է հափշտակության։ Եվ մենք բազմաթիվ տեղերում տեսնում ենք, որ մարդիկ իսկապես նվաղել են։ Ամենուր մենք տեսնում ենք տագնապալի լուրեր, կարծես քրիստոնյաները մի գործի են լցվել, որ իրար ահաբեկեն։ Այո, այսօր քարոզիչները և շարքային հավատացյալները ահաբեկում են իրար, շարունակաբար փնտրելով Սուրբ Գրքից ներին վերաբերյալ համարներ և փորձում են այս ժամանակները հասկանալ սատանայի ներգործությունների շրջանակներում։ Սա սատանայի հաջողված ընթացքն է և նա ուրախանում է դրանով։ Մենք խնդիր չունենք, որպեսզի խոսենք սատանայի այն ժամանակների գործելաոճի մասին, մենք այդպեսի խնդիր չունենք։ Մեր խնդիրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ կենդանի հաղորդակցությունն է, նրանից խոսք ունենալն է։ Սա է ճանապարհը։ Եվ եթե դու այս ճանապարհի վրա չես, մոլորված ես։ Հովանու 1:12-ում կարդում ենք. Բայց որոնք, որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց, որ նրա անունին հավատում են, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից, ոչ մարդի կամքից, ապա Աստվածանից ծնվեցան։ Գիտեն, յուրաքանչյուր անկեղծ քրիստոնյայով ապաշխարել է, վերստին ծնվել է, մկրտվել է Հիսուս Քրիստոսի անունով մեր երիտողության համար, ինքը նաև Սուրբ Հոգու պարգևն է առել։ Գիտեն, որ այս լոգերը իրեն ուրախացրել են, որ ինքը իշխանություն է ստացել Աստծո որդի կոչվելու։ Սակայն եկեք լինենք անկեղծ, որքանով է ձեր Աստծո որդի լինելու այդ իշխանությունը կիրառում այսօր երկրի վրա։ Տեր Հիսուսն ասել է, որ ինքը ամեն իշխանություն ունի երկնքում ու երկրի վրա։ Միաժամանակ մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը նաև մեզի իշխանություն է տվել Աստծո որդիներ կոչվելու։ Որդի ոչ միայն կոչվում ենք այնպես փաստաթղթով, գրով կամ չգիտեմ ինչ որ ձևով, այլ զորություն կա այդ կոչման մեջ։ Այդ կոչման մեջ իշխանություն կա։ Տերը ոչ միայն մեզ կոչում է Աստծո որդիներ, նա նաև մեզ իշխանություն է տվել, և այդ իշխանությունը Սուրբ Հոգով այսօր մեր մեջ գտնվում է, և շատ հավատացյալներ տգետներ են,
Եվ իրենց կյանքում չգիտեն, որ ունեն իշխանություն։ Եվ Տերն ասում էր, օֆերի կարիչների վրայով պիտի գնաք, բայց ձեզ վնաս չպիտի լինի։ Կուրորեն հետևում են իշխանությունների հրամաններին, որովհետև կարդում են ամեն իշխանություն Տերիսն է և ինչ ասում են պիտի անեն։ Երիցս մոլորված են այդ քրիստոյաները, ովքեր չեն կարդում Սուրբ Գիրքի այն համարը, որ գրված է, թագավորի հրամանը կատարիր Աստծո ուխտի համաձայն։ Առավել Աստծուն լսել պետք է, քան մարդոց։ Սակայն ամենքը այս հավատքը չունեն, սակայն ամենքը այս հոգևոր վիճակը չունեն։ Եվ այս քարոզի նպատակն է օվոքի, որպեսզի դու վերջապես թոթափես քո վրայից այդ նեղությունը, այդ պարապանքը, որ կրում ես ոչ թե իբրև քրիստոնյա, այլ հակառակորդը պարզապես քեզ բեռնավորել է։ Տերը եկավ, որպեսզի քեզանից վերցնի բեռներդ, և Տերը հրավիրում է եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ։ Դու մի անգամ քայլ կատարեցիր, և Տերը վերցրեց քեզանից քո բեռները, բայց այսօր կրկին բեռնավորվել ես, և բեռնավորվել ես միայն քո անհավատության պատճառով, այն խոսմունքները, որ Տերը քեզ տվել է, դրանք չկիրառելու պատճառով։ Եվ այո, որտեղ է քո իշխանությունը? Օթերի կարիչների վրայով պիտի գնաք, մահարի դեղ էլ, որ խմեք, ձեզ վնաս չպտի տա, Սուրբ Գիրքն ասում է։ Ուր են խոսմունքները, որ բարձյալից Աստծոցի տակ բնակող ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ուր է այն անձնավորությունը, որ գիտի 100%-ով, որ իր Աստված իրեն ընդունակ է, եթե գետերով անցնի, գետերը ջրերը չեն ծածկելու իրեն, կրակի միջով գնա, ոչը չպետի իրեն նեղի։ Ուր են այն հավատացյալները, որ գիտեն, որ ոչ միայն մարդ կապրի ածով, այլ ամենայն խոսքով, որ Աստծո բերնից կլինի։ Ուր է այդ հավատքն այսօր? Հակառակորդը մասնատել է, մարդկանց հավատն ուղել երկրի վրա, և մարդիկ իրենց հոգևոր կյանքը համարում են սա, որ եթե Աստված իրենց հաց է տալիս, ջուր է տալիս, հանդերձ է տալիս, և եթե իրենք էլ հաճախում են ինչ-որ հարանվանության պատկանող եկեղեցիներ, ապա իրենք օրհնված են։ Սիրելի ամենքի, հավատքը փորձվելու ժամանակները մոտենում են, մոլորակային փորձությունների շրջան է սկսված։ Կա արդյոք սրա մեջ Աստծո ծրագիրը? Իհարկե ոչինչ առանց Աստծո չի լինում։ Տերը պիտի սրբացնե իր եկեղեցին և պիտի հափշտակի։ Հիսուս Քրիստոս է, երբ որ երկրի վրա ինքը իշխանությամբ դևերը հանում էր մարդկանց միջից, նա նաև մեղքերի թողություն էր տալիս։ Եվ այո, շատերը նախանձում էին և ասում էին, ով կարող է մեղքերը թողնել, որովհետև Տերը անդամալություն ասում էր, քաջացիր, որտեղ քո մեղքերը ներված են քեզ։ Եվ մոտենում ու ասում էին, այդ ի՞նչ իշխանությամբ ես դու դա անում, ինչ իշխանությամբ ես մարդկանց մեղքերը թողում։ Եվ Տերը, բնականաբար, ինքը նրանք, ովքեր անկեղծ էին, նրանց հետ խոսում, նրանց բացատրում էր այդ իշխանության խորությունները, բայց որովհետև իրեն մոտեցել էին ոչ անկեղծ հոգիներ, նա էլ մեկ այլ հարցադրումով հարցրեց, թե Հովանես Մկրտչի մկրտությունը վերևից էր, երկնքից էր, թե երկրից։ Եվ որովհետև չկարողացան պատասխանել կամ չուզեցին, ինքն էլ չպատասխանեց նրանց։ Աստծո զավակներն այսօր ունեն հնարավորություն ավելի զորանալու, և սա այն հրաշալի ու օրհնյալ ժամանակներն են, որ հարցը ինքն զինք պիտի պատրաստի։ Հայտնության գրքում գրված է, ոչ թե Տերն է հարցին պատրաստում, այլ հարցը պիտի ինքն իրեն պատրաստի։ Շատերը կրկին անգամ են կրկնում, մոլորված են, երբ որ մտածում են, թե իրենց պիտի պատրաստեն հովիվները։ Ոչ, սիրելիներ, գրված է, որ հարցն է ինքն իրեն պատրաստում։ Հիմար կույսերը իրենք հիմարկացության մեջ են գան, որովհետև մտածում են, թե իրենց պիտի ուրիշները պատրաստեն։ Իսկ իմաստունները իրենց անձնական հոգևոր կյանքը վաղուց շտկած լինելով, ծանր և փորձության խավարի շրջանը, երբ որ պիտի տեղափոխվեր եկեղեցին այդ շրջանի մեջ, նրանք այդ օրերի համար գալիքի վերաբերյալ որոշակիորեն աշխատանք էին տալել։ Եվ իրենք իրենց անձերի մեջ ունեին յուղ։ Ուկաս Ավետարանի 10-րդ գլխի 19-րդ խոսքում կարդում ենք, կարող ենք կարդալ 17-րդ խոսքից, և այն 70-ը ուրախությունով ետ դարան ասեցին, «Տեր, դևերն էլ հնազանդում են մեզ քո անունովը»։ Եվ նրանց ասեց, «Տեսնում էի Սատանային, որ կայծակի պես երկնքիցը վայր էր ընկնում, այ իշխանություն տվի ձեզ կոխել օթերի և կարիչների վրա և թշնամու բոլոր զորությանը վրա,
եւ ձեզ ոչինչ չի վնասի։ Սակայն նրա համար մի ուրախանաք, որ ոգիները ձեզ հնազանդում են, բայց առավել ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքումը։ Ինչպես տեսնում ենք, Տերն այստեղ ասում է, որ իշխանություն է տվել։ Իշխանություն է տվել։ Ոչ թե այդ իշխանությունը տրվել է, որ մենք ինչ-որ փաստաթղթային կամ էլ չգիտեմ, ինչ-որ մեկը հնարավոր է բանկում շատ մեծ կարողություն ունի եւ իր թղթի մեջ, իր գրքույկի մեջ այդ թիվը գրված է, թե ինչքան կարողություն ունի, բայց երբեք այդ բանկից չի օգտվել։ Շատ հավատացյալների տեղեկությունը հենց սրան է նման, որ նրանք կարծես թե իրավաբանորեն այդ ամենը հասկանում են, բայց պրակտիկորեն այդ իշխանության կիրառումը, գործադրումը չունեն իրենց կյանքում։ Ինչ օգուտ այդ թղթի կտորը, եթե դու տան ունես, եթե այսօր քո գրպանում դրամ չկա, բայց դու բանկում ունես միլիոններ, բայց սոված նստած ես։ Սա այլաբանորեն այսօրվա հավատացյալների շատերի վիճակն է։ Նրանք չեն կարողանում օգտվել Աստծո խոսմունքներից, որովհետև եթե իրենք այսօրվա դրությամբ իրենց անձերը ուրացած խաչերն առած Տեր Հիսուսին հետևորդներ լինեին, ապա Սուրբ Փոքով լցված աղոթքի կյանք կապրեին եւ Սուրբ Փոքով լցված Աստծուց կառնեին պատգամներ այսօրվա համար եւ չէին վազի սրա նրա մոտ հարցնելու, սա ների գործն է, թե ների գործը չէ, ու խառնվել է աշխարհն այսօր, խառնվել են նաեւ հավատացյալները ցավոք սրտի։ Եվ մենք կարդում ենք Ղուկաս ավետարանի 19-ում Տերն ասում է, որ թշնամու բոլոր զորության վրա իշխանություն է տվել։ Թշնամու զորության կիրառումն է արդյոք այսօրվա համաճարակը։ Այո, բայց դու ունես իշխանություն նրա բոլոր զորության վրա։ Երբ պետք է կիրառվի դա, երբ պետք է դու հասկանաս սա, որ քո մեջ ապրողը ավելի մեծ է, քան աշխարհի մեջ եղողը։ Ինչու սա չես կարողանում դու քո կյանքի մեջ վայելել։ Ինչու ես Աստծուն փոքրացրել քո պատկերացումով եւ արդեն ահաբեկված աչ ու ձախ ընկել։ Չեմ աշխատելու, չեմ վաստակելու, ես այս մեկ։ Սիրելիներ, ամենքի հավատքը փոխվում է։ Ես ոչինչ չունեմ քեզ տալու, պատրաստի ռեցեպտներ չունեմ քեզ տալու։ Ես միայն քեզ ներկայացնում եմ Աստծո խոսքը, որ ինձ համար եւ քեզ համար գրված է այդ մասին, որ մենք ունենք թշնամու բոլոր զորությունների վրա իշխանություն։ Եվ այդ իշխանությունը պիտի կիրառվի։ Եթե այդ իշխանությունը չի կիրառվում, ապա օդի մեջ թմբկահարել, թե ես քրիստոնյա եմ, այն ինչպես խարիզմատներն այսօր թռչկոտում են եւ սատանան իբր նրանց ոտքերի տակ է, նրա գլուխն են ջարդախում, բայց ես մտածում եմ, որ եթե մի տեսիլք լինի, պատկերավոր ձևով նրանց գլուխն է սատանայի ոտքի տակ եւ սատանան նրանց ուղակի ճզմում է, նրանք թռչկոտում են մտածելով, թե իրենք են ճզմում, հակառակորդի գլուխը միջդեր հակառակորդն իրենց գլուխն է ճզմում։ Երբ գողքից ծիծաղում են, թե ինչքան տեղ հավատացյալներ կան, որոնք մտածում են, թե թմբկահարելով, երկելով, պարելով երկինք են մտնելու։ Սա մեծ մոլորություն է։ Աստծո խոսքն ասում է, եթե Հիսուս Քրիստոսի չարչարանքներին կցորթենք, ապա նրա փառքին էլ հաղորդ կլինենք։ Երբեք ես Սուրբ Գրքում չեմ կարդում այդ մասին, որ գրված լինի, որ երկու պարով մենք պիտի մտնենք երկինք։ Սուրբ Գիրքն ինձ ասում է, չարչարանքով պիտի մտնենք։ Սուրբ Գիրքն ասում է, որ հայտության գրքում նրանց աչքերից Աստված կսրբի արցունքները, արևն այլևս չի դիպչի, չեն սովի, այլևս նեղություն, տարապանք նրանց չի լինի, այդ ամենը կրած պիտի լինեն երկրի վրա, ինչու ես խոշում դրանից։ Եվ Պետրոս Առաքյալն ասում է, ինչպես հարկը կպահանջի տրտմասը, թեպետ անպատմելի ուրախություն ունենք, որովհետև իսկապես մենք երկնային քաղաքացիներ ենք։ Այս ամենը Տերը թույլ է տվել։ Տիրոջ թույլ տալու նպատակը մեկն է, որպեսզի երկրի վրա տարանջատվեն երկնքի բնակիչները, որոնք ունեն այս աշխարհի հետ ոչ մի առնչություն չունեն, պանդուխտ եւ օտար են եւ ճամփորդներ են, դեպի երկինք են ուղվել, եւ աշխարհի մարդիկ, որոնք ուղղակիորեն իրենց կյանքը աշխարհի հետ են կապում։ Եվ այդ սահմանազատումներն արդեն աստիճանաբար գնալով ավելի տեսանելի են դառնում։ Տեր Հիսուսը բազմաթիվ խնդիրների մեջ իր աշակերտներին, միշտ քանի որ երկրի վրա էր, ինքը օգտակար էր լինում եւ ամեն անգամ նրանց դուրս էր բերում մի նոր հանգրվանի հավատքի, երբ որ փորձություններով նրանց անցերկացնում եւ ինքն էլ նրանց հետ էր լինում։ Սակայն Տերը, երբ որ ասեց նստեք Երուսաղեմում մինչեւ վերեն զորություն կառնեք, աշակերտները երբ դրան հնազանդեցին, աննկարագրելիորեն նրանք փոխվեցին
մեր նման մարդիկ էին իրենք։ Բայց երբ Սուրբ Հոգով լսվեցին, ապա աշխարը պարտավոր էր հաշվի նստել նրանց հետ։ Մինչդեռ այսօր հավատացյալն է աշխարի հետ հաշվի նստում։ Եվ դրա համար Թող Աստված օրհնի, որ մենք ստացվենք, ինչպես գրված է, որ մեր վրա դյուրավ պաշարող մեղքը մենք մեկնի անենք, և մեր առջև դրված ասպարեզի ընթացքը համբերությամբ ծածենք։ Մատթեոս 24-ի 7-ում Տերը իր գալստից առաջ, երկրորդ գալստից առաջ մի նշանի մասին է խոսում, որովհետև ազգ-ազգի վրա վեր կգենա թագավորություն թագավորության վրա, սովեր կլինին և մահտարաժամեր և տեղ-տեղ երկրաշարժություններ կլինեն։ Դե մեկը կարող է ասել, երբ չի սա տեղի ունեցել, այո, սա միշտ էլ տեղի է ունեցել բոլոր դարերում էլ, սակայն ես ուզում եմ շեշտադրում անել մահտարաժամեր բարի վրա։ Մահտարաժամ արտահայտությունը հուշում է, որ մարդու կյանքն ընդհատվել է ժամանակից շուտ։ Մենք բոլորս գիտենք, որ ոչ մեկի կյանքը չի կարող ընդհատվել ժամանակից շուտ, որովհետև Տերը բոլորի կյանքի օրերը, տարիները, ժամերը ինքն իր մոտ նախասահմանած ունի ամենքի համար։ Բայց այստեղ մենք տեսնում ենք մահտարաժամեր պիտի լինեն։ Սա նշանակում է Աստծո կամքից դուրս ժամանակի ընթացքում մարդկանց կյանքի տևողությունը ընդհատվելու է ոչ Աստծո կամքով։ Կարող եք ասել, բայց դեպքում ո՞նց հասկանանք, եթե Աստծո կամքով չի ընդհատվում։ Այո, մարդը կարող է իր կյանքի ընթացքը կրճատել։ Անանիաս, Սափիրան, եթե թույլ չտային, որ Սատանան իրենց սիրտը գցեր, նրանք կարող էին գոյատևել ու ապրել շարունակաբար, մինչև տիրոջ օրը որոշած և կվերջներ նրանց։ Սակայն նրանք իրենց կյանքը ընդհատեցին միայն այն պատճառով, որ թույլ տվեցին, որ Սատանան դա անի։ Սենես, այս մահտարաժամեր բառը հավատացյալներին չի ուղված, որովհետև Տերը շարունակության մեջ ասում է, բայց այս ամենը ցավերի սկիզբն են, այն ժամանակ ձեզ նեղության կմատնեն, ձեզ կսպանեն, և իմ անունի համար ամեն ազգերից ատված կլինիք։ Ուրեմն մահտարաժամերը չեն կարող հավատացյալների համար լինել։ Մենք որպես նշան դա տեսնում ենք այսօր։ Այդ նշանը ցույց է տալիս, որ մի շերտ կա մարդկային սերունդի, որ տարբեր պատճառներով իրենց կյանքն ընդհատվում է ոչ տիրոջ ուզածով։ Իսկ հավատացյալներին, այո, կարող են նեղության մատնել և սպանել։ Այստեղ պարզ երևում է, որ սպանում են ինչի համար, Հիսուս Քրիստոսի անունի համար, ամեն ազգերից ատելի պիտի լինենք։ Հստակ գրված է Սիրեներ, որ քրիստոնյային կարող է հանդիպել նեղություն, տառապանք և նույնիսկ նա իր մահով կարող է տեղափոխվել կամ իրեն կարող են սպանել և ինքը տեղափոխվի երկինք։ Սակայն երբեք չի գրված այն մասին, որ քրիստոնյան Աստծո որոշած ժամանակից շուտ կարող է ինքը մահանալ։ Ճիշտ հակառակը, Աստված իր զավակներին լիարժեք կյանքի ընթացք է տալիս, որպեսզի եթե կարծում եք նահապետների կյանքը գրված է, իրենց կյանքից կշտացած գնացին։ Կապ չունեն տարիները։ Դավիթը 70 տարեկանում կշտացավ իր կյանքից, իսկ Հոբը հարյուրավոր տարիներ ապրեց, մինչև որ կշտացավ իր կյանքից։ Եվ սա Աստծո որոշածն է։ Երեմիա 17-րդ գլխի մեջ լսենք առաջի խոսքից, թե ինչ է տիրել այսօր աշխարհին, եթե ինչպես պիտի մենք վարվենք, ինչպես պիտի մենք մեզ դրսևորենք այս իրավիճակներում։ Լսեցեք այն խոսքը, որ Տերն ասում է ձեզ, ով Իսրայելիտուն։ Այսպես է ասում Տերը. ազգերի ճանապարհները մի սորվեցրեք, և երկնքի նշաններից մի վախենակ, որովհետև նրանցից հեթանոսները կզարհուրեն։ Արևմտահայերեն ես ընթերցեցի։ Որովհետև ժողովուրդների սովորությունները ունայն են, որովհետև անտարի փայտ է այն նա, որ կտրել է, արվեստագետի ձեռքի գործ է կացինով շինված, արծաթով ոսկով նրան զարդարում են, բևեռներով և ուրերով պնդացնում են նրան, և նա չէ շարժվում։ Նրանք կոկված արմավենիի պես են, չեն խոսիլ, նրանք պետք է տարմին, որովհետև չեն գնալ, նրանցից մի վախենաս, որովհետև չարություն չեն անել, բարիք անել էլ չկա նրանց մոտ։ Իրականում Իսրայելը սկսել էր պաշտել կուրքեր, և սկսել էր նույնիսկ այդ կուրքերից վախենալ։ Օտարների կուրքերը սկսել էին Իսրայելի պաշտամունքը դառնալ։ Եվ Տերն ասում է. ազգերի ճանապարհները մի սորվեցեք, երկնքի նշաններից մի վախենաք, որովհետև նրանցից հեթանոսները կվախենան։
Ուրեմն աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին երբ որ Մատթեոս 24-ում Տերը ասում է իր գալստից առաջ ինչ նշաններ կնեն, Տերը ոչ թե ուզում է որ իր ժողովուրդը ահաբեկվեն, ճիշտ հակառակը։ Նա դրանով ուզում է ասել, որ այս ամենը աշխարհի համար, հեթանոսների համար զարհուրելի կլինի։ Կվախենան, կտագնապեն, ցիրության կլինեն։ Բայց դուք չպետք է թողնեք երկնքի արքայության որևէ հատկան իր ձեր միջից պակասի։ Երկնքի արքայությունը ուտելիք խմելիք չի, արդարություն է, խաղաղություն է, ուրախություն է Սուրբ Հոգով։ Արդյոք այս երեք հատկանիշներն այսօր ունես, եթե ոչ, դու տանուլ ես տվել։ Դու տանուլ ես տվել քո հոգևոր կյանքում, եթե չունես ուրախություն։ Չի կարելի անդադար մռայլ լինել, չի կարելի անդադար երկրի վրա, հոգսերի ու տարապանքների մեջ մի այնպիսի վիճակ թույլ տալ, որ հակառակորդը քեզ համոզի, որ Վերջ, այլևս քեզ հույս չկա։ Եվ դու սկսես տագնապել, օր ու գիշեր մտածելով, թե բավարն ինչ կլինի, բա մյուս օրն ինչ կլինի։ Հանձնիր Տիրոջը քո ճանապարհները, և Տերը կհաջողի քեզ համար ամեն բան։ Սիրելիներ, մենք Սուրբ Գրքում կարդում ենք, Երեմիա մարգարեն այնուհետև ասում է, գիտեմ ով Տեր, որ մարդինը չէ իր ճանապարհը, որ մարդի բանը չէ, որ ուղղե իր գնացքը, ով Տեր, ինձ խրատիր, բայց իրավունքով, ոչ թե բարկությամբ, որ միգուցե ինձ սպառեցնես, թափիր քո ցասում նայն ազգերի վրա, որ քեզ չեն ճանաչում, այն ցեղերի վրա, որոնք քո անունը չեն կանչում, որովհետև կերան Հակոբին և կերանը վերջացրին նրան, և նրա բնակությունը ավերակ դարձրին։ Քանի որ Իսրայելը գուրքերի էր դարձել, մենք էստեղ տեսնում ենք, որ շատ դեպքերում Տերը հենց Իսրայելին քշեց գերության միայն այն պատճառով, որ Իսրայելը հավատարմորեն չհետևեց իր Տիրոջը։ Եվ եթե այսօր դու Քրիստոսի աննշուրթերիդ ես վերցնում, բայց այդ Քրիստոսի հետ դու հաղորդակցություն չունես, արդյոք քո երկրպագած Քրիստոսը քո մտքի մեջ կառուցած կուրքը չէ, Քրիստոս անունով, որը չի խոսում հետդ, որը չի քայլում քո հետ, որը չի շփվում քո հետ, ուստի դու կրապաշտ ես քրիստոնյա անունով։ Սթափվիր և արթնացիր, ես ասում եմ ողջախոհ խոսքեր։ Եթե նա, որ գնում եք հարին փայտին երկրպագելու արձանին և չգիտեմ ինչին, որը ունի աչքեր չի տեսնում, անկանձներ չի լսում, բերան չի խոսում, ապա եթե դու այսօր քրիստոնյա ես քեզ անվանում, բայց Աստծո հետ չես խոսում, նա քո հետ չի խոսում, դու կրապաշտ ես, դու կրապաշտ ես։ Մասնավորապես մեր ժողովուրդն այս տգիտության մեջ, շատ-շատերը այս տգիտության մեջ ամրացած են, և կապ չունի, թե ինչքան են իրենք լեզուներով խոսում։ Անգամ այդ լեզուներով խոսել է իրենց, ովքեր Սուրբ Հոգով են լեզուներով աղոթում, բայց եթե ականջ չեն տալիս և Տերը հայտնապես չի խոսում իրենց հետ Սուրբ Հոգով, որ իրենց ներսում է, որ եկել է այդ բանն անելու, իրենք կրկին անգամ վտանգել են իրենց կյանքը և կրապաշտության մեղքի մեջ են, որովհետև իրենց պաշտած Աստծո հետ պրակտիկորեն կապ չունեն։ Քրիստոնեությունը մի իջեցրեք կրապաշտության մակարդակի, և ձեր եկեղեցապաշտությունն էլ թողեք, որտեղ եկեղեցապաշտությունը նույնպես կրապաշտություն է, հարանվանապաշտությունը նույնպես կրապաշտություն է, հովվապաշտությունը նույնպես կրապաշտություն է։ Դադարեք այս ամենը, երբ որ կենդանի Աստծուն փնտրիր, հայացքդ վեր ուղղիր, Սուրբ Գիրք կարդա, աղոթքիդ մեջ եղիր, ծոմերի մեջ եղիր, փնտրիր քո Տեր Աստծուն, նա պատրաստ է այսօր խոսելու քո հետ։ Նա պատրաստ է այսօր աչելելու քեզ, նա պատրաստ է քեզ ոտքի կանգնեցնելու, ոչ միայն քո մարմնի համար է հոգանում, այլ առաջինը քո հոգու համար, որպեսզի քո հոգու մեջ երկնքի արքայության այդ հատկանիշները, արդարությունը, խաղաղությունը, ուրախությունը հաստատուն լինի, և դու աշխարհի վրա պիտի քայլես համարձակ, ծիծաղես աշխարհի վրա, այն բոլորի վրա, ովքեր նեղություններ են քեզ ուզում պատճառել։ Եվ դու երբեք ու երբեք չես տկարանա։ Ինչպես գրված է, Տիրոջը ապավինողները արծիվների պես կնորոգվեն, կվազենք, թրչեն, չեն թուլանա, բայց զորավոր երբեմնի կոչվածներն այսօր տկարացել են։ Երբեմնի շատ մեծ հոգևոր գործներություն ծավալած անձիկ շվարել են, և իրենց հետևորդներին ուշացումով մի փոքր, բայց էլի գոնե լավ է, ասում են, ինչ եք մեզ նայում, մենք ձեր նման մարդիկ ենք, Աստծուն փնտրեք, Աստծո հետ եղեք, Երանի թե 40 տարի առաջ ասեին սա, և ամենքին իրենց չուղղեին, որ իրենց բոլոր հարցերը հովիվներն են լուծում, ձեր միակ հովիվը բարի,
որը կարող է ձեր բոլոր հարցերը լուծել, եւ ձեր միակ զորապետը, որ կարող է ձեր արջերից գնալ եւ հաղթանակներ շնորհել, մահկանացուն չի կարող լինել։ Դա Տեր Հիսուս Քրիստոսն է, օրհնյալը մեր Տերը։ Երանի թե մենք ամենքս խոստովանությամբ գանք Տիրոջ առաջ եւ ասենք. Աբերել եմ մեր ավավածքս, աբերել եմ իմ քրիստոնյան կրապաշտության ողջ գիտակցությունս, իմ տգիտությունս, ինչ որ կա քո խաչի պատվանդանի քով եմ բերել։ Երանի թե մենք Հակոբի նման այն ոսկիները, որ Բերեկնեի տակ թաղեց, այն կուրքերը, որ Իսրայելը իր մեջ մաքրեց, այդ ծառի տակ ինքը թաղեց, ինչ որ թանկեր իր ընտանիքի ու գերդաստանի համար։ Երանի թե մենք բոլորս այդպես վարվենք եւ բերենք Քրիստոսի պատվանդանի մոտ, նրա խաչի մոտ, եւ ասենք Տեր, հրաժարվում ենք այս մեռած երկրպագությունից, հրաժարվում ենք մեր մեռած երկրպագությունից, եւ ահա մենք եկել ենք, որպեսզի քեզանից առնենք կենթանի աստվածապաշտություն, կենթանի երկրպագություն ենք եկել քեզանից առնելու, թող Աստված ողորմություն անի։ Սերներ գնալով ավելի ու ավելի է թեժանալու պայքարը, սակայն այս պայքարի մեջ Աստված իր անկեղծ հոգիներին զորացնելու է, լեցնելու է իր զորությամբ, եւ ինչպես գրված է, ինչպես խավարը պիտի թանձրանա, այնպես էլ աստղերը պիտի ճառակեն ավելի պայծառ։ Ուզում ես լինել Տիրոջ երկնակամարում այդ ճառակող աստղը, ուրեմն միակ խնդիրը, որ դու պիտի անես քո կյանքում, հայացքդ կտրիր ամենքից, հայացքդ կտրիր ամեն ինչից, եւ թող քո միակ փնտրտուքը լինի Տեր Հիսուս Քրիստոսը։ Տիրոջ ոտքերի ձայնը լսվում է, նշանները պարզ կատարվել են, կատարվում են եւ շուտով մեր Տերը պիտի գա։ Դանիել 11-րդ գլուխն է ավարտվում արդեն, իսկ 12-րդ գլուխը տեսեք թե ինչպես է սկսում, կարդացեք սուրբ գիրքը եւ դուք կտեսնեք, որ հաշված իսկապես ժամանակ է մնացել մեզ, եւ մենք այն սերունդ ենք, որ պիտի հափշտակվենք, Աստված ողորմություն անի։ Մի շփոթվեք, պետք է ձեր հավատք եւ այդ հավատքը առեք Աստվածանից։ Ոչ ոք ձեզ հավատք չի վաճառում, ոչ ոք ձեզ հավատք չի տալու, այդ հավատքը միայն դուք կարող եք Աստծուց առնել, իսկ այդ հավատքը լսելուց է լինում, եւ լսելը ոչ թե հովվի խոսքից է լինում, ոչ թե սուրբ գիտ կարդալուց է լինում, այլ կենթանի Աստծո ձայնը լսելուց է լինում հավատքը։ Այն հավատքը, որ դու այսօր ունես, ապաշխարել ես, լավ ես արել։ Այն հավատքը, որ քեզ քարոզվելու ընթացքում տրվել է, որ դու պիտի անես սա Աստծո խոսքն է, լավ ես արել։ Սակայն երբ Տերը գա, ուրիշ հավատք չի փնտրելու քո մեջ, Աստծո խոսքն ասում է, որ Տերը քո մեջ առնվազն երկու հավատք է ուզում տեսնել։ Կարող ես ասել, ոնց է երկու հավատք, երբ այս չէ, որ գրված է մեկ հավատք, մեկ Աստված, մեկ մկրտություն։ Այո, այդ երկուսն էլ նույն Աստծո հեղինակությունից է բխում։ Սուրբ գիրքն ասում է, ոչ թե մարդկանցու մարդկանց հավատքն ունեցեք։ Սուրբ գիրքը չի ասում, որպեսզի մենք մարդկանցից սովորենք հավատալ, այլ գրված է Աստծո հավատքն ունեցեք։ Հայտության գրքում գրված է, որ ինքը չար է պիտի ընկնի կատաղած նրանց հետևից, ովքեր Քրիստոսի հավատքն են պահում։ Աստծո հավատքն ունեցեք, որ հուսացած բաների հաստատությունը, չերևացած բաների ապացույցն է, երկնքի արքայությունն իմն է։ Մոսկեղեն այդ փողոցներով պիտի քայլեմ, երկտային Երուսաղեմում պիտի քայլեմ, Հիսուս Քրիստոսի փառքի ժառանգագիծն եմ, չի երևում դա, չի շոշափվում, բայց ես ունեմ դա։ Սա է ապացույցը այն բանի, որ ես հավատքի մարդ եմ։ Եվ երկրորդ, Քրիստոսի հավատք։ Տեր Հիսուսն ասեց մարդու որդին, որ գա, արդյոք երկրի վրա հավատք կգտնի։ Այո, բոլորն են այսօր հավատում աշխարի վրա, սակայն Քրիստոսի հավատքն է, որ երկրորդ գալեստյան ժամանակ Տեր Հիսուսը այն հավատքը, որ ինքն ուներ իր մեջ եւ այդ ճանապարհն անցավ, այդ նույն հավատքն է, որ մեր մեջ պիտի փնտրի։ Թող Աստված օրհնի սիրելիներ, թող Աստված օրհնի, որպեսզի մենք կարողանանք այս օրերի մեջ, թե Աստծո խոսքի շրջանակներում, թե առողջ ողջամիտ քարոզների մեջ, մենք տեսնենք Աստծո ձեռագիրը։ Եվ ես մի հորդորական խրատի նման բան եմ ուզում ձեզ ասել։ Մերժեք բոլոր այն քարոզները, որ դուք լսում եք, որոնք տագնապի են տանում։ Բացարձակապես մերժեք այն քարոզները, լսել, որոնք տագնապի են տանում։ Ես իմ լսարանն այսօր տեսնում եմ, որոնք ջրով մկրտված լեր են, եւ շուտով ես իմ լսարանը կճշտեմ, որովհետեւ շատ-շատ հավատացյալներ կան, որոնք դեռևս գտնվում են բավականին ծանր վիճակի մեջ, եւ նրանց պետք է օգտակար լինել։ Խնդրում եմ անջատեք ձեր միկրոֆոնը, խանգարում եմ լսելու համար միջների։
Ձեր միկրոֆոնն անջատեք, խանգարում եմ ինստերին։ Ուրեմն սիրելիներ, տեղի է ունենում մի ահավոր երևույթ, որի մասին նույնպես ուզում եմ խոսել։ Հայտնվել են քարոզիչներ, որոնք հազարավոր մարդիկ ունեն իրենց լսարանում, եւ առանց հաշվի առնելու թե իրենց լսարանը կամ այդ էկրանի տեսքով, որ իրենց լսում են, ինչ քայլեր պիտի ձեռնարկեն, նրանց սովորեցնում են բաներ, մոգության նման բաներ, սա ասեք լավ կլինի, նա ասեք լավ կլինի, կրկնեք մեզ հետ լավ կլինի, եւ մարդիկ մտածում են, որ դա անելով իրենք կարող են հաջողության հասնել, եւ առանց ապաշխարելու, առանց վերստին ծնվելու, առանց Սուրբ Հոգով ջրով մկրտվելու, այս մարդիկ արդեն հարյուրավոր մարդիկ դեգերում ծափառում են եւ սկսում Facebook-ում քարոզել առանց ապաշխարած լինելու, առանց վերստին ծնվածին, այս մարդիկ ապականվել են, փչացել են եւ իրանք հետ դժվար է աշխատանք տանել։ Ինչ եք անում իմ քարոզիչ սիրելի եղբայրներ, արդյոք ձեր լսարանը դուք ճշտում եք, որ երբ որ մարդկանց համարձակ քարոզել եք տալի, դուք հաշվի եք առնում, որ այդ մարդը մեղքի ու պղծության մեջ է, բայց ավետարանի ձեռքը վերցրած քարոզում է այսօր, որովհետեւ դու ես ասել իրեն, որ ինքը համարձակ լինի։ Արդյոք դու կարող ես պատասխան տալ, որ այսօր սատանան հարձակումների տակ է վերցրել այդ անձնավորությունը, թիրախավորել և նրան տրորում է, և այսօր այդ մարդը հոգեկան հիվանդ է կարծես, որ լսում են որոշ այն քարոզիչների, ովքեր իրենց մղում են խանդավառված ավետարան հռչակելու իբր, որոնք չունեն այդ իրավունքը, սակայն Սկևիա քահանայի 7 որդիների նման առաջ են լծվել, առաջ են գնում իբր։ Ուրեմն ձեր լսարանները ճշտեք, որպեսզի եթե դուք ունեք նորադարձի լսարան, ապա խոսեք նորադարձին հարիր ձևով, եւ ստուգեք ու ճշտեք ձեր լսարանը, թե իսկապես այդ մարդիկ ձեզ հասկացան, ապաշխարության քայլ կատարել են, իսկ եթե ջրով են մկրտվել, հոգով են մկրտվել, նրանց համապատասխան սնունդ տվեք։ Այնապես մենք ամեն ինչ մարդկանց առջև ենք դնում, եւ ամեն բան այդ մարդիկ ընդունելով մտածում են, որ արդեն իսկ իրենք որոշակի բագաժ ունեն, կարող են մարդի դաշտ դուրս գալ եւ հենց արդեն իսկ այս տանուն են գալ։ Թող Աստված օգնի բոլորիս ենք։ Այս մասին ես մեկ օր ուղիղ եթերով դարձյալ դուրս կգամ, եթեր, երբ կխոսեմ բոլոր այն երևույթների մասին, որ չարն այսօր թույլ է տվել, որպեսզի դրանք կիրառվի։ Ես սա ավետարանը ուղղակի ծաղրելու, խեղճատակության մակարդակի հասցնելու, ժողովրդին շեղելու, չագերտավոր ասած, այն ձենքն ու միջոցն է, որ սատանան կիրառում է։ Չէ՞ որ դու չես տեսնում նրան, ով քեզ լսում է։ Այո, հենց հիմա քարոզում ենք, խոսում ենք, բայց մենք չգիտենք այն կողմի, ով է մեզ լսում։ Եվ այդ լսելիքը, որ են անձնավորությունը տալիս է այս քարոզչին, արդյունքում մի լսած ինչպես պիտի կիրառի։ Ես նորից եմ գրկնում, ունեմ հասանկես, լսում եմ շատ մարդկանց, որոնք ասում են, մենք սա ենք անում, այն ենք անում, այս ենք անում, որովհետև մեզ էսպես են ասել, էսպես ենք անում։ Շուտով ամենքը կանցնեն կրակով, ամենքը կանցնեն, և արդեն իսկ նեղությունները սկսել են իրենց արդյունքը տալ։ Ես մի ուրախալի լուր էլ պետք է ասեմ, մեր աղոթները Փառք Աստծո Տերը լսում է, և առաքելական եկեղեցու մի շարք քահանաների վրա Սուրբ Հոգին իջել է, և մարդիկ առողջ ավետարան են քարոզում, և պիտի շարունակենք աղոթել իրենց համար, որոնք արթնացել են, արթնացել են, և այսօր ուզում են մաքուր ավետարան քարոզվի, մաքուր ավետարանչություն լինի մեր ժողովրդի մեջ։ Տերը թող օրհնի բոլորիդ։ Ես ուզում եմ նորից ու նորից հիշեցնել ձեզ այդ խոսքը, որ Տեր Հիսուսն ասեց. «Ամեն իշխանություն ինձ է տրված, երկնքում և երկրի վրա»։ Այնուհետև Տեր Հիսուսն ասեց, որ ինքը այդ իշխանությունը փոխանցում է իրեն հետևորդներին, և նրանք օթերի կարիճների վրով կգնան, Աստծո որդիները, և նրանց վնաս չպիտի տա։ Նաև Սուրբ Գիրքն ասում է այդ մասին, որ աշխարհի վրա մարդիկ կզարգուրեն, կդագնապեն, սակայն Տերն ասում է, որ ահա ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Մեզ Տերը այդ իշխանությունը տվել է, որպեսզի այդ իշխանությունը ոչ թե փաստաթղթային առումով մենք ունենանք, այլ պրակտիկ կյանքում կիրառենք։ Սա վերաբերում է միայն նրանց, ովքեր ապաշխարել են, վերստին ծնվել են, Սուրբ Հոգով մկրտվել են, բայց եթե մեկը չի ապաշխարել, այդ խոսքերը նրան չի վերաբերում։ Եթե անգամ մեկը Սուրբ Հոգով էլ մկրտվել է և Աստծո զորությամբ Աստծո հետ հաղորդչի դարձյալ իրեն չի վերաբերում, և իզուր մի մտածեք, որ Աստծո խոսքը կարող եք ամեն համարներ վերցնել ու ասել ձեզ է ասում Տերը, կա հստակ ավետարանի մեջ չափորոշիչներ, որոնք վկայում են այն մասին, թե այս կամ այն խոսք ում է վերաբերում,
Եթե դուք ողջամիտ վարդապետության քարոզներ չեք լսել, եւ այստեղից ընդդեմից վերցրել եք ինչ որ հարմար է ձեզ եւ հարմարեցնելով այսօր կիրառում եք ձեր կյանքում, ձախողվելու եք, ձախողվելու եք։ Եթե որևէ մեկը աստծո ձայնը չի լսել, բայց խոսում է որպես աստծո հեղինակությունից, երիտես մոլորված է։ Եթե որևէ մեկը չունի այդ շնորը, որ Աստված իրեն տվել է վարդապետելու, սակայն վարդապետում է, առավել եւս Սուրբ Գիտն ասում է, որ մեծ դատաստան է սպասում նրան։ Որովհետեւ ասում է, շատ վարդապետներ մի լինեք։ Ուստի ես կոչ եմ անում նրանց, ովքեր չեն ապաշխարել, ապաշխարեն, աստուն դառնան եւ մի պահ դադար առնեն, աջ ու ձախ չսկսեն խոսել, մինչեւ որ իրենք աստծո խոսքի համաձայն չեն անցել այն երեք աստիճաններով, որ Պետրոս առաքյալը, Հիսուս Քրիստոսը եւ առաքյալները Պողոսը նույնպես ասում է, ապաշխարեցեք, մկրտվեցեք Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար, եւ Սուրբ Հոգու պարգևը պիտի առնեք։ Եթե այս ետապները անցել ես, քեզ մնում է միայն աստծո հետ կենդանի հաղորդակցության պատգամներ ստանալ նրանից եւ առաջնորդվել, որովհետեւ վերջին օրերում ամենքը աստվածանից պիտի սովորած լինեն, ոչ թե մահկանացու մարդկանցից։ Եկել է այդ ժամը, երբ մարդն իրեն սպառում է, սպառել է նաև իրեն չարը, նա հոգեվարքի մեջ է, նրա իշխանությունը լեգիտիմ չէ, նրա իշխանությունը տարածվում է տգետ հակառակության վրա, իսկ աստծո իմաստունները շատ լավ գիտեն, որ հակառակորդ սատանան չունի իրենց վրա իշխանություն, եւ իրենք երկրի վրա ապրում են ոչ թե երկրի վրա տենչալով շարունակաբար ապրել եւ 100 տարին լրացնել, այլ օտարի Պանդուխտի երկրի վրա այդ հոգեբանությամբ ապրելով սպասում են երկնքից եկող իրենց փրկչին։ Տերը թողոշնի բոլորից։ Մի կան ժամանակ հետո ընդամենը Սուրբ Գիտն ասում է, որ Զմյուռնիա եկեղեցին 10 օր պիտի համբերեր, նեղություն պիտի գրեր, մինչև մահ պիտի ինքը համբերեր, որպեսզի կյանքի պսակ առներ։ Եթե ոչ, ապա ուրիշը կառներ, եւ Տերն ասում է, զգուշ եղիր, որ ուրիշը չառնի, հանկարծ այդ պսակը չառնի։ Ինն օր համբերել էր, հանկարծ 10-րդում ճուրանաց ինձ։ Տեսեք, ամեն բան աստծո խոսքը մեր առջև դնում է սերներ, եւ Տերը մեզանից կատարյալ նվիրում է ուզում, կատարյալ ընծայում է ուզում։ Ես հիմա պիտի լքեմ բոլորիդ եւ աղոթքի մեջ գնամ։ Կարաչարգեմ ձեզ էլ եւ խնդրեմ ձեզ էլ, որ այս պահին մի կողմ թողնեք ձեր բոլոր զբաղվածությունները, եթե Սուրբ Հոգով մկրտված եք, տեղ տաք լեզուներով աղոթքին, իսկ եթե Սուրբ Հոգով մկրտված չեք, փափակեք, որ Աստված Սուրբ Հոգին հիշեցնի ձեր վրա, որովհետև դա խիստ կարևոր է, եւ առանց Սուրբ Հոգու զորության դուք չեք կարող այս ճանապարհը շարունակել։ Տերը թողորսնի, իսկ եթե չեք ապաշխարած, տարուվերվում եք, պատրաստ ենք ձեզ հետ որոշակիորեն Աստծո խոսքի շուրջ դասընթաց անցկացնել, ինչպես Տերն ասեց, գնացեք, աշակերտեցեք, մկրտեցեք եւ սովորեցրեք։ Իսկ եթե պատրաստ ես մկրտության, ապա մենք կարող ենք իրար հետ կիսվել, եթե պատրաստ եք ձեր քաղաքում մենք առողջ եկեղեցի ու հովիվ կարող ենք գտնել, որը կարող է ձեզ առաջնորդել ջրով մկրտվելու։ Այնպես որ մենք չենք խոսում մի բան ու թաք ու թրիվ տալիս ու ասում, ով ոնց ուզում է լսի, ով ոնց ուզում է վարվի։ Մենք շատ ենք ցանկանում, անձամբ ես շատ եմ ցանկանում ձեզ հետ կենդանի հաղորդակցության ձեր հոգևոր վիճակների համար համապատասխան, օգտակար Աստծո խոսքով հայտնության բաժնեկից անել այն ամենին, ինչը որ այսօր Աստված ուզել ձեզ հաղորդել։ Ուրեմն, Տերը թողորսնի բոլորիդ, մենք հիմա պիտի աղոթ անենք, սակայն այդ աղոթքը ձեզանից յուրաքանչյուրը պետք է անի մտնելով իր ներքին սենյակը, եթե ընտանիքներ կան հավատքի մեջ են, առավել ևս, ծունկի են գալիս եւ աղոթք են կանում, հոգեոր մեր կյանքը բերելով Աստծո առջև խնդրելով նորոգելու մեզ։ Ամեն։